Բարև ձեզ։ Նախ շնորհակալություն Տիգրանին, որ Adobe Acrobat-ը սեթափարեց, բախտս բերեց այդ առումով։ Ու շնորհակալություն բոլորիդ, որ եկել եք այս շոքորով լսելու ինձ ու մեզ։ Ես Նարինեն եմ, ես աշխատում եմ Zero-ում ու խոսալու եմ ինտելիգենտ ագենտների մասին։ Իրականում տենց կարող է մարդիկ լինեն, որ չգիտեն ինչ է ինտելիգենտ ագենտը, լավ էլ գիտեք ինչ է, պրոստը անունը չգիտեք ինչ է։ Հիմա կպատմեմ ինչ են ու ինչով են, ոնց է աշխատում այդ ամեն ինչը ու որտեղ է կիրառվում։ Ու կհամեմատենք նույն ինտելիգենտ ագենտը մարսախոդի հետ կապված, թե productivity automation-ի հետ կապված ոնց է աշխատում, ոնց է ամեն ինչը հասկանում։ Այս ինչ կպատմեմ, մի փոքրի մասին, ես ֆիզֆակ եմ սովորել համալսարանում, հետո աստրոֆիզիկայի համալսարանում, ասեմ, որ տենց շատ լավն էր մեր աստրոֆիզիկայի կուրսը, National Geographic-ի սերիաների պես ինչ-որ բան էր, որոշեցի ասպիրանտուրա շարունակեմ, բայց կեսից հասկացա, որ մի քիչ կիրառականը ինձ պակասում է, տեսականը շատ էր իմ համար, ընդունվեցի Zero, որտեղ data scientist եմ աշխատում, համ research եմ անում, համ կիրառական։ Ինչ ենք անում մենք Zero-ում։ Մենք երկու բառով ասած workflow automation ենք անում։ Մենք ադմինիստրատիվ task-երը փորձում ենք մաքսիմալ ավտոմատացնենք, հիմնականում իրավաբանական կամ ֆինանսական շուկայում։ Այս խնդիրները լուծելուց ինչ ենք փորձում անենք, մենք փորձում ենք գուշակենք, թե աշխատողը, իրավաբանը ինչ է պատրաստվում անի, իր թղթաբանությունների հետ կապված, գուշակում ենք ինչ է ուզում անի ու անում ենք իր փոխարեն։ Ու այդ որ խնդիրները լուծում ենք, հասկացանք, որ իրականում շատ մոտ է ինտելիգենտ ագենտների գաղափարին, փիլիսոփայությանը։ Հիմա ինչ են ինտելիգենտ ագենտները։ Կարճ ասած software-ը, որը քո տեղը հասկանում է, ինչ կուզենայր աներ ու անում է։ Ինչի է կոչվում intelligent, որովհետև ինքը պետքա սովորի ինչ-որ process-ի ընթացքում, ինչ-որ գործողություն որ անում է, այդ ընթացքում պետքա սովորի։ Այսինքն ինքը ավտոնոմ ինչ-որ բան է ու սովորելու ունակություն ունի։ Ինչի է դա շատ կարևոր։ Օրինակ առաջին օրինակը բերեմ ինտելիգենտ ագենտի, ինքնավար մեքենաները։ Իրանք կլասիկ ինտելիգենտ ագենտներ են ու պատկերացրեք ինքնավար մեքենա, որը սովորել է սենց ճիշտ օրենքներով, ճանապարհները սիրուն գծերը քաշած, որտեղ կետագիծ է, որտեղ երկու գիծ է, բոլոր վարորդները լավ օրենքներով քշում են, ու այդ մեքենան բերենք դնենք Հայաստանում, ասենք գնա A կետից B կետը, ես կասկածում եմ, որ ինքը տեղ կհասնի, եթե ինտելիգենտ չլինի, եթե ընթացքում ինքը չհասկանա, որ մի պետք չի անընդհատ բոլորին զիջել, այնտեղ կարա գիծ չլինի, դու պետք է ենթադրես գիծը որտեղ է գնաս ու տենց շատ կարևոր է ինտելիգենտ լինելը։ Հիմնական ֆունկցիաները, որով ագենտը աշխատում է, ընկալում է աշխարհը ու գործողություն է կատարում։ Այդ perception and action, հասկանում ես իրավիճակը ու գործողություն ես կատարում։ Ոնց է աշխատում։ Հիմնական աշխարհը հասկանալու համար ինչ-որ սենսորներ են պետք։ Օրինակ մարդը ոնց է, ինքը տեսնում է, լսում է, շոշափում է, ինչ-որ սենսորներ ունի, ըստ որի հասկանում է ինչ է կատարվում շուրջը, որ կարողանա գործողություն անի, նույնն էլ ագենտն է, ինքը սենսորներ ունի գլուխ, ուղեղ ավելի ճիշտ է ասել, որով հասկանում է իրավիճակը, սենսորներից եկած ինֆորմացիան անալիզ է անում, հասկանում է իրավիճակը ու էֆեկտորներ ունի, մարդու դեպքում դա ձեռք, ոտք, մեքենայի դեպքում կլինեն անիվներ, որ գործողությունը անի։ Մի քիչ ավելի արխիտեկտուրան հասկանալու համար ոնց է աշխատում։ Ընդհանրապես պատկերացրեք նորածին երեխան ինքը ոչ մի բան չգիտի աշխարհի մասին, ոչ մի որոշում չի կարող կայացնի։ Դրա համար գիտելիք է պետք աշխարհի մասին, որ կարենա ագենտը իրավիճակից կախված հասկանա ինչ պետք է անի։ Այդ գիտելիքը belief-ներ են կոչվում այս intelligent ագենտի շրջանակում։ Ինքը ունի data, ինֆորմացիա ունի աշխարհի մասին, ինքը ունի նպատակներ, ինչ պետք է անի,
ցուցակ ունի նպատակների։ Օրինակ ինքնավար մեքենայի դեպքում դա կլինի A-կետից B կետ տանելը մարդուն, կամ կլինի խաչմերուկ անցնելը, ավելի կարճ, եթե նպատակ նայենք։ Եթե նայենք intelligent agent-ը, օրինակ իրականում փոշեկուլներ, ավտոմատ ռոբոտ փոշեկուլները, իրանք ագենտի պուճուրիկ օրինակներ են։ Իր նպատակներն է տարածքը մաքուր պահելը։ Իր բիլիֆները, իր ինֆորմացիան աշխարհի մասին, դա ինչա կեղտոտը, ինչա մաքուրը, այս կեղտա, այսի մի դեպքում կարա կեղտ լինի, մի դեպքում կարա կեղտ չլինի, պետքա հասկանա, էլի, ինչը ինչա։ Ինքը պետքա հասկանա, որ պատա ուղիղ չես գնում, շրջանցում ես, այդ ամեն ինչը նախօրոք պետքա իմանա։ Նպատակը ունի ու իրավիճակից կախված ինքը որոշում է կայացնում, ինչ պետքա անի։ Օրինակ տեսավ կամերայով, ասենք եթե փոշեկուլը նայենք ռոբոտ, իր սենսորը կամերան կլինի։ Ինքը կամերայով տեսավ այնտեղ ինչ որ փոշուկը տորա, հացի փշուրա, ինքը հասկանում է, որ պետքա գնալ այդ հատվածը մաքրել, գնում ու մաքրում է։ Հիմնական լոգիկան տրամաբանությունը այդ է ու ինքը շատ նման է մարդու տրամաբանությանը։ Իրականում ինտելիգենտ ագենտները, իրանք կարելի ասել ստեղծվել են հենց մարդու մտածելակերպի պես, ոնց որ մարդն է, իմանալով ամեն ինչ, ոնց որ իր շրջակա միջավայրը հասկանալով, ընկալելով, պահից կախված որոշում է կայացնում ու այդ որոշումը անում է։ Ինչ են մալթի-ագենտ համակարգերը։ Օրինակ, էլի մարդկանց վրա որ պատկերացնենք, մարդը մենակով չի աշխարհում։ Պետքա համագործակցի շրջակա մարդկանց հետ, որ կարողանա իր ուզած նպատակներին հասնի։ Ու ինչքան լավ է համագործակցում, ինչքան շատ են մարդիկ, այդքան ավելի լավ է իր նպատակին հասնում, ավելի հեշտ ու արագ։ Նույնն էլ ագենտները, ինտելիգենտ ագենտները, իրանք մարդկանց պես կարելի ասել ինչ որ տարբեր ագենտներ տարբեր նպատակներ ունեն, տարբեր գործողություններ են անում, իրար հետ համագործակցելով կարողանում են իրանց նպատակներին հասնել։ Իսկ նպատակի հասնելը այդ ագենտի տենց կարևոր կետերից մեկն է։ Այս մալթի-ագենտ համակարգերում հիմնականում reinforcement learning-ն է օգտագործվում։ Այստեղ մի հատ խնդիր կարա լինի, օրինակ OpenAI-ը որ խաղեր գեներացրել, որ բաղկվոցի էին խաղում ռոբոտները, ինչ որ պահից այդ reinforcement learning-ի սովորելու ընթացքում ֆիզիկայի օրենքները սկսեցին խախտել ռոբոտները։ Ինքը մի կողմից առավելություն է, որովհետև փաստորեն ստացվում է քո ագենտը ինչ որ գործողություն է անում, որը դու նախօրոք չէիր կարող իմանալ։ Մյուս կողմից էլ կարող է քեզ պետք չի տենց բան։ Պետքա շատ զգուշ լինել իրանց օգտագործելուց։ Սրանք հիմնական կիրառություններն են, որ ասում եի բոլորդ էլ գիտեք ագենտները ինչեր են, օրինակ ինքնավար մեքենան ինքը ագենտներից է բաղկացած կամ բժշկության մեջ է շատ օգտագործվում, փոշեկուլն է կամ ադմինիստրատիվ թասքեր անող շատ պրոդուկտներ կան, որ իրականում ագենտներ են։ Տարբեր սենսորներով, տարբեր նպատակներով, տարբեր ձևի գործողություններ անող, տարբեր էֆեկտորներ ունեցող ինչով գործողություն են անում, բայց ագենտներ են։ Ու ոնց որ համեմատենք, հասկանանք իրականում ինքը ոնց որ փիլիսոփայությունը շատ պարզ է, հասկանում ես միջավայրը, գիտես գիտելիք միջավայրի մասին, նպատակ ունես, նպատակների ցանկ ունես, նպատակդ որոշեցիր, կատարում ես, տենց ինքը շատ լայն է, էլի հասկացությունը, փորձենք համեմատելով մարսախոդը ու productivity automation-ը, administrative task-երի ավտոմատացումը, ամեն ոնց որ feature-ը առանձին անցնենք վրայով։ Օրինակ, որ ասում եմ գիտելիքները, եթե նայում ենք գիտելիք աշխարհի մասին, մարսախոդի դեպքում դա կլինի ֆիզիկայի օրենքները ինքը պետք է իմանա, ինքը պետք է իմանա փոսը ինչ է, սարը ինչ է, փոթորիկը ինչ է, Ես որ productivity automation ենք նայում, ինքը պետք է enterprise system-ները հասկանա ինչ է, exchange-ը ինչ է, տարբեր document management համակարգերը ինչ են, նայեք այն ինչ որ իրանք պետք է իմանան տարբեր են, բայց մոտեցումը նույնն է, ոնց որ փիլիսոփայությունը նույնն է։ Ասենց ինքը ճանաչում է environment-ը, միջավայրը, ագենտը ճանաչեց միջավայրը, հիմա ինչով է ճանաչելու միջավայրը։ Մարսախոդի դեպքում սենսորները հիմնականում կամերաներն են, ռադարներն են, որով ինքը պետք է հասկանա, պտտվի, տեսնի ինչա իր շուրջը կատարվում։
Productivity automation դեպքում դրանք keyboard-ներն են, touch screen-ներն են, API-ներն են տարբեր, որ ինքը պահը հասկանա։ Մարսախոտի դեպքում արդեն image processing պետք է անի, որ կարենա այդ սաղ իր նկարած վիդեոներ, նկարներ անալիզ անի, հասկանա իրավիճակը, որ որոշի իր նպատակներից, գոլերից որն է իրականացնելու։ Image processing եմ ասում, productivity automation-ի դեպքում NLP-ը, հիմնական մասը NLP-ը, այսինքն տեքստի անալիզ պետք է անի, տարբեր input-ներից եկած տեքստերի անալիզի ընթացքում հասկանում է տվյալ պահը, current state-ը։ Ու նպատակները կարան շատ տարբեր լինեն, ոնց որ սենսորներն են տարբեր, ոնց որ գիտելիքն աշխարհի մասին տարբեր, նույնիսկ նպատակներն են տարբեր, օրինակ մարսախոտի դեպքում նպատակը սառույց կամ ջուր գտնելը, կամ ապարները ուսումնասիրելը, կամ մակերևույթը Մարսի հասկանալ, կառուցվածքը հասկանալ։ Productivity automation դեպքում այդ ընթացակարգերն են դոկումենտների, email-երի հետ կապված կամ շատ էֆեկտիվ պետք է լինի ժամանակի ընթացքում իր գործողությունները անելուց։ Իմիջիալոց այդտեղ մի հատ հետաքրքիր բան պատմեմ, այս ընթացակարգի հետ կապված, այս վերջերս տենց մեր թիմին, մեր կլիենտները շատ հետաքրքիր գնահատական էին տվել։ Մեկը եկել էր մեր թիմակիցներից մեկին Ամերիկայում ասում էր Ջոնին այս գործողությունը կկարենա անի, տենց ասելա մենք բայց Ջոնի անունով աշխատող չունենք, էլի, ինչից եք վերցրել, ասելա մենք Ջոնի ասում ենք ձեր AI-ին, որովհետև մենք մի հատ Ջոնի աշխատող ունենք, որ ինքը շատ լավ այս email-երի ընթացակարգը շատ լավ էր պահում, միշտ ամեն ինչը ճիշտ արխիվացիա էր անում, միշտ իր ժամանակին, ու տենց հիմա ինքը մեր մոտ չի աշխատում, մեր ձեր AI-ին Ջոնի ենք ասում, տենց ես շատ էի ուրախացել անկեղծ ասած թիմն էլ էլի, որովհետև տենց շատ լավ գնահատական է կլիենտի կողմից։ Ահա, այս նպատակները ունենալով հիմա հետաքրքիր ինչ կա, որ ասում է ինքը համ ընթացքում ագենտը պետք է սովորի, համ է պետք է կարենա իր գոլը նպատակը փոխի, որովհետև ինչի։ Եթե օրինակ մարսախոդը մեկ էլ փոթորիկ սկսվեց Մարսի վրա, ինքը պետք է հասկանա, որ գնում էր ինչ-որ x-y կոորդինատներով ջուր գտնելու, բայց կարող է որ գնա էլ չլինի մարսախոտ, դրա համար պետք է որոշում կայացնի, շարունակի, թե կանգնի, սպասի կամ ինչ-որ քար գտնի, կողքը պահկվի, եթե productivity տեսանկյունից ենք նայում, այդ ասենք կարող է մարդը կամ մեր ագենտը օրինակ ժամանակ է հաշվում, այդ պահին ինչի վրա է աշխատում, user-ը աշխատում, մեկ էլ շատ կարևոր email է ստանում, ինքը պետք է հասկանա, այդ email-ը ինչքան կարևոր է, ինքը պետք է այդ ժամանակ հաշվելը թողի notification-ը ցույց տա, թե email-ի հենց content-ը բացի ասի, այնտեղ չգիտեմ, մարդ հավատացել, շուշուտ զանգի ինչ-որ տեղ, էլի, շատ կարևոր է, որ ագենտը կարողանա հասկանա, շարունակում է գոլը, թե փոխում է գոլը։ Decision making-ը շատ կարևոր հանգամանք է ագենտների դեպքում։ Այս էլ արդեն որպես վերջաբան իրականում ոնց որ թվում է թե ագենտներ, որ ասում եմ, իրանք տենց մարդու գործը խլում են, փորձում են, չգիտեմ, վատը անեն, իրականում այտենց չի, հակառակը օգնում են մարդկանց, ավելի մեխանիկական գործերը թողում են ոսոր ագենտների վրա, այն տհաճ մեխանիկական, որ ոչ ոք չի սիրում, ինչ-որ ադմինիստրատիվ թասքեր են, ավելի շատ ժամանակ է մնում, ավելի կրեատիվ գործեր անելու կամ ընտանիքի հետ ժամանակ ծախսելու, ու տենց միասին ոնց որ մալթի-ագենտ, մալթի-մարդ համակարգերը փող համագործակցելով իրար հետ, բավականին պրոդուկտիվ ու հետաքրքիր լուծումներ են տալիս։ Այսքանը ճիշտն ասած, շատ շնորհակալություն լսելու համար, հուսով եմ հետաքրքիր էր, մասնավորապես Եվային հետաքրքիր էր, թե չէ, չգիտեմ, չէ, հետաքրքիր չէր, ոչինչ, մի քիչ կմեծանա հետո։ Եթե ինչ-որ հարցեր կան, շատ ուրախ կլինեմ, պատասխանեմ։ Հա, ինձ թվում է օրվա վերջը հոգնած կլինեն մարդիկ, եթե հարցեր չկա, կարան 10 րոպե հանգստանան, հետո հաջորդ թոքին, որ ավելի էներգիայով լցված լսեն։ Ահա, խնդրեմ։ Ես ճիշտ հասկացա, այսինքն այն ոլորտը, որ դուք ներկայացրիք, այդ reinforcement learning-ի, decision theory, այդպես ինչ-որ խառնուրդ է, որտեղ այդ բոլոր բաները
զարգացած տեխնոլոգիաները, համտեսությունները օգտագործվում են։ Նայեք, ինքը ագենտները իրականում կարան պարզ լինեն, կարան բարդ լինեն։ Կարա ագենտ լինի, որ իր մեջ ոչ մի reinforcement learning չլինի, կարա ագենտ լինի, որ իր մեջ պարտադիր reinforcement learning լինի։ Իրանք շատ տարբեր են, բայց իրանց աշխատանքի սկզբունքը նույնն է։ Հիմնական խնդիրը բանի հետ է կապված։ Օրինակ մարկային տեսանկյունի decision theory-ին ես եթե չեմ սխալվում, այսինքն հավանականային տեսության նկարագրվող process չի էլի։ Դա այսինքն իր սպეციფիկան ունի, այսինքն այդ ամեն ինչը ինչ-որ ձևով օգտագործվում է, այս մոդելներում ու այդ ավտոմատ սիստեմները կառուցելիս թե չէ։ Հավանականությունների տեսություն նկատի ունեք։ Հավանականային չի, այսինքն որոշումների կայացման մեխանիզմը եւ Հա, հասկացա ինչ եք ասում։ Իրականում ոնց որ փորձում է մարդու նման աշխատի, բայց պարզա չի կարա մարդու նման աշխատի, էլի այդ կարող է ինչ-որ պահի գա, բայց ես հույսով եմ այդ պահը չի գա։ Ամեն դեպքում ինքը մարդուն օգնում է այն task-երը, որ ինքը կարա անի, փորձում է անի, գուշակում է ինչ պետք է անի մարդը, ինչա ուզում անի ու անում է։ Կպատմեք Zero-ի այդ աջենտի զարգացման ձեր տեսլականը։ Հա, մենք հիմա մեր ագենտը ինքը օրինակ հասկանում է նույն այս գոլի փոփոխությունը, որ ասացի, ինքը ժամանակ է թրեքանում, մեյլ եկավ, պետքա հասկանա այդ մեյլը պետքա ցույց տալ, պետք չի ցույց տալ։ Երբ որ մեյլ է գալիս, ինքը հասկանում է արդյոք իրան պետքա արխիվացնել ինչ-որ միտեղ, թե ջնջել, թե իրան պետքա reply անել, թե այնտեղ շատ կարևոր ինֆորմացիա կա, տենց highlight արած ցույց է տալիս։ Էտա ու տենց քանի գնում խնդիրները շատացնում ենք, ինչ որ պահի արդեն պետքա գուշակի հենց պատասխանը գրի մեջը, տենց շատ են էլի խնդիրները, պետքա հիմնական բանը, ոնց որ որի վրա մենք պլանավորում ենք աշխատենք, հաջորդ քայլը գուշակելն է, pattern հասկանալ pattern-ը աշխատողի, թե ինքը ինչ գործողություններ է արել մինչև էս, ոնց որ այդ դատայի վրա մենք ուզում ենք հասկանանք ինքը հաջորդը ինչ է պլանավորում անի, ավելի գլոբալ, էլի ոչ միայն օրինակ մեյլերի կամ դոկումենտների հետ կապված ու անենք իր փոխարեն այդ գործողությունը։ Ահա։ Ներեք ճիշտ հասկացա, հենց մարսագնացի մասին օրինակ որ վերեցիք, եթե օրինակ կոնտորիկա լինում է դեպքում ասիկ, որ ինքը հնարավոր է որոշում կայացնի ու հայտնվի ինչ-որ քարի հետևում կամ ինչ-որ որոշում Այդ դեպքի համար մենք ուղղակի պետք չի кейսեր ավելացնենք, իրան որպես տվյալներ ավելացնենք տվյալները, այսինքն նկատեք if փոթորիկ արա էս ինչ։ Ահա, նկատի ունեմ մի քանի տարբեր դեպքեր ավելացնենք, եթե փոթորիկա ինչ հնարավոր է անի ինքը, ու մեկ էլ այդ դեպքերի քանակության հարաբերակցությունը պետք է հավասար չլինի, որ ինքը ճիշտ որոշումը կայացնի, օրինակ եթե, չգիտեմ, 3000 հատ տվել ենք Եկուսանց կամերաների դեպքում, եթե չեմ սխալվում, տենց է ինքը, իրեք ճանաչման համար, հա, որ եթե 3000 հատ տվել են ինչ-որ ուրիշ տվյալ և 4000 հատ մյուսը, ապա ինքը ավտոմատ սկսում է որոշ ժամանակ հետո բոլոր այն 3000 հատիներ վերագրել են 4000 հատ Հա, իրականում մինչև production դնել է ագենտը, իրան ահագին փորձարկում են ու shadow mode գաղափար գոյություն ունի, որ ինքը ագենտը գուշակում է ինչ պետք անի անում է, բայց ոնց որ չի անում, ինքը նայում է այդ մարդը ինչ կաներ, դելտա է հաշվում, դրանից կախված իր որոշումը փոխում է, այդ ահագին օգնում է, էլի, ապագայում, որ այդ 3000-4000-ի հարցը լուծվի, իսկ այդ if else-երը իրականում կարա ավելի, եթե պարզ համակարգ է, if else-ը ինքը շատ լավ բան է, էլի, շատ արագ աշխատող, հեշտ օգտագործվող բան է, բայց խնդիրների քանակից կախված, այդքան շատ if else որ գրես, չես կարա պրոստը շատ այդքան շատ if else գրես, էլի, դրա համար ասենք decision tree-եր կարաս օգտագործես, որ էլի if else-ի գաղափարն է, բայց ավելի արագ աշխատող, որ շատ հաճախ էլ օգտագործում են, էլի, ավելի պարզ ու հասկանալի է լինում, օրինակ ինքը ոնց աշխատեց, ոնց այս որոշումը կայացրեց, քան ասենք reinforcement learning-ը։ Նկատեմ իրավիճակից կախված, էլի, նայես դու ինչ խնդիր ես ուզում լուծես, եթե պարզ խնդիր է, ավելի հեշտ է if else-ով, եթե մի քիչ ավելի բարդ է, սոտիկի նեյրոնային ցանցերը ավելի կօգնեն այդ հարցում։ Նեյրոնային ցանցերի օրինակով էլ ուզում ասեմ, հնարավոր է ավակի քեսերի մեջ ավելացնենք տվյալները մի քանի հազարատ տվյալ չգիտեմ, օրինակ ուրիշ դեպքի համար տալ, ինքը սկսի ավելի լավ
Հա, ու կարա իրականում քեզ էլ լինի, որ քո մտքով չի անցել, որ կարա լինի։ Այդտեղ արդեն գալիս է zero shot learning-ը, որ այդ ագենտը արդեն ինքը սկսում է գուշակել նենց բան, որ մինչև այդ չի եղել։ Տենց են էլի լուծում տալիս։ Հա, չես կարա, սաղ քեսերը գրելը մի քիչ, եթե շատ են, շատ դժվար է։ Էլի հարցեր։ Շատ շնորհակալություն։